տնտեսական վերլուծումների խնդիր կա եւ տարբեր երկրներում տարբեր տնտեսական խմբեր, տնտեսագետները այլ տարբեր կերպ են վերլուծում։ Հիմա տեսեք, համաշխարհային բանկը որոշեց, որ այս կորոնավիրուսի արդյունքում համաշխարհային բանկի համաշխարհային տնտեսության միջին աճը պետք է իշտի մինչև 1%։ Հիմա այս դեպի մեկ փոքրի առիթ անհրաժեշտ եղա, որ տնտեսության նման ցայտոտային վիճակ ստեղծ։ Նշանակում է, որ ամեն մի տնտեսական արդյունքը, ցուցանիշը ինքը կարող է հստակ քաղաքական գնահատական նաև քաղաքական մեսիջ դնել հարցան համար։ Այս իմաստով բնականաբար ընդդիմությունը պիտի փորձի իշխանության չարազներ անդադար թմբկարը դրանովս դիվիզենտներ շահել իշխանությունը, հակառակը պետք է փորձի դրական լույսի ներքո ներկայացնի ամեն մի փոքրիկ հաջողություն։ Հիմա ո՞ն է վիճելի արձանագրված հաջողությունը ցես եւ որով է արեստական դիտեն շահում։ Արեստականի մասին չի, այստեղ արեստականություն չկա։ Հիմա տեսեք, ասենք տնտեսական աճի 7-6%-ը մեկնաբանվեց մեր գործընկերների կողմից, որ ընդհանրը 2017 թվականի նկատմամբ 0.1% է եւ սա չի կարելի համարել հեղափոխական։ Հիմա հարց. արդյոք հեղափոխություններից հետո տնտեսական աճ լինում է թե ոչ։ Միջազգային պրակտիկա ցույց է տալիս, որ հեղափոխությունից հետո տնտեսական անկում է գրանցվում եւ ոչ թե աճ։ Եվ հիմա այս 0.1% աճը բացարձակ իմաստով ինքը աճ չի, բայց եթե հաշվարկես, համեմատես, որ հեղափոխությունից հետո ընդհանրապես աճի մասին խոսք չպետք է լինի, այդ դեպքում կարող է իշխանությունը ասի, գոհեղեք, որ 7-6% այս պահին աճ ունենք։ Այսինքն նկատի ունեմ մոտեցումների խնդիրը։ Մենք հաճախ օրինակ տնտեսագետները օրինակը բերում են բաժակի վրա, կիսով լցված բաժակը, դուք նայում եք կիսով դատարկ, մեկը նայում է կիսով լիքը, որևէ մեկը սխալ չի։ Եվ դուք քննադատում եք ինչի՞ է դատարկ, եւ նրանք էլ կարողանում են ներկայացնել դրական լույսի տակ, որ այսքան լիք ունենք։ Պայմանական ասած, եթե խոսքը վերաբերում է ասեք արտահանման աճի, սա մի ցուցանիշ է, որը հետ չես կարող վիճել, որը այդ արտահանման ցուցանիշը ոչ միայն Հայաստանի Հանրապետությունում է գրանցվում, այլ այն երկիր, որտեղ արտահանվում է։ Այսինքն բնականաբար այստեղ չի կարող որևէ մանիպուլյացիա լինել, որովհետև առնվազն երկու արձանագրվում է, եւ նաեւ այդ երկրները հաշվետվություններ ներկայացնում միջազգային կառույցներին, եւ որևէ մեկը չի համարձակվի այդտեղ մանիպուլյացիա անել, իսկ այդ երկու երկիրը չեն կարող պայմանավորվել, որ եկեք աճ ցույց տանք 10% կամ ներկրում ցույց տանք եւ արտահանում ցույց տանք։ Մանիպուլյացիան այլտեղ է, երբ որ այդ դու կարող ես վստել այս 10% արտահանման աճը ներկայացնել հետևյալ կերպ, որ դա կարող է լինել օրինակ մեքենաների արտահանումից, երբ որ մեքենաները ներկայացնել եւ արտահանել են Ղազախական երրորդ երկիր, եւ տնտեսության արտահանման աճը դրա հաշվում է։ Հիմա պետք է այդ դեպքում դու ունենաս օպոնենտ իշխանությունից, որը պիտի ապացուցի, որ ոչ ամենևին էլ մեքենաների թվի աճը այդ չափով չի ազդել տնտեսության արտահանման աճի վրա։ Այսինքն սրանք վեճեր են, որոնք տնտեսական վեճեր են, որոնք բոլոր երկրներում եւ ամենուր եւ ամենուրեք եւ միշտ եղել եւ լինելու է։ Եթե գնահատեք մեր երկրի ներկայացնտեսական վիճակը, ես որպես տնտեսագետ կարող եմ գնահատել, որ ինքը ընդհանրիկ կարգավիճակում է, հեղափոխական աճ չկա, այս կառավարության այս ծրագիրը հեղափոխական աճ չի ապահովելու։ Ես որպես տնտեսագետ գտնում եմ, որ անպայման պետության հստակ մասնակցության անհրաժեշտություն կա, որպեսզի տնտեսան աճ գրանցեն, որովհետև երբ որ հեղափոխության շրջանը սպասումներ են ձևավորված, սպասումների նաև որոշակի տնտեսական հրման անհրաժեշտություն կա, այսինքն պետությունը իր գործիքակազմով պետք է միջամտի տնտեսությանը։ Օրինակ նույն ներդրումների քաղաքականության իմաստով, եթե դու ասես փող սեփականատերերը տնտեսարանում ներդրումային ընկերությունները որոշեն ինչպես ներդնել, սա խնդիր է առաջացնում, որովհետև ներդրումը այնպես չի, որ սպասվի, թե Հայաստանում լավ վիճակ լինի ներդրում անի։ Ինքը համեմատում է երկրների ցուցանիշները, համեմատում է արկայն կոնկրետ արտոնությունները, հնարավ ներդրումների վերադարձելիությունը, շահույթի մեծությունը, այսինքն ինքը համեմատում է այնպես Վրաստանում կամ Թուրքիայում, թե Հայաստանում ներդրում կատարի, եւ պետք է դու առավելություն ունենաս, որ ներդրում կատարի։ Եվ եթե որևէ ձևով մենք ասում ենք ներդրումները ուղղակի արտասահմանային ներդրումները նվազել են, դա պետք է լինի հետևյալ ցույցը, որ այս պահին Հայաստանի ներդրումային դաշտը չի բավարարում ներդրողները։ Սա չի նշանակում, որ ներդրողներ չեն լինելու։ Ներդրողներ լինելու են, բայց ներդրողները ինչ կերպ են լինելու։ Տեսեք, ներդրման էլի բազմապիսի ձևեր կան։
ուղիղ ներդրում նշանակում է, ասենք, որևէ հայտնի ընկերություն բերի ներկայացում ձևակերպի Հայաստանի Հանրապետությունը սկսի որևէ արտադրություն կազմակերպել։ Սա եղավ ուղիղ ներդրում։ Բայց 152 միլիոն դոլար մենք տարվա վերջին ստացանք շատ ցածր տոկոսադրույքով երկարատև վարկ, եւ հիմա կարող ենք սա ներդրում համարել, թե չէ։ Եթե սա արդյունքում 152 միլիոնը դրվի տնտեսության մեջ, նոր արտադրական հզորություններ գործարկվի, կդառնա ուղիղ ներդրում։ Եթե չօգտագործվի այլ նպատակով, այլ օգտագործվի նախորդ պարտքերը մեր արտաքին պարտքերը սպասարկելու, վերաֆինանսավորելու, կհամարվի, որ ներդրում չէ։ Այսինքն ներդրումը ձևակերպելու համար ոչ միայն ժամանակ է պետք, այլ նաև նպատակն է պետք, նպատակադրումն է պետք։ Գումարներ կան, որոնք ազատ ռեսուրսները թափառող գումարներ են կոչվում։ Կառավարությունը ինչ նպատակով կօգտագործի, այդ անվան տակ կձևակերպվի։ Վարչապետ պետք է հիմնվի իրեն սպասարկող տնտեսագիտական թիմի վրա եւ ֆինանսիստների վրա։ Այսինքն վարչապետը ինքը տնտեսագետ չի եւ բնականաբար իր անձնական կարծիքը ձևավորվում է տնտեսական բլոկի ներկայացուցիչների հաղորդումների եւ տեղեկատվության հիման վրա։ Տնտեսական բլոկը վարչապետի ներկայացնում որ դրական սպասումներ կա։ Այսինքն վարչապետը ինքը գիտի, որ ինքը պայքարում է կոռուպցիայի դեմ։ Ինքը համարում է, որ եթե ինքը կոռուպցիոն գործարքների մեջ չի, այդ ազդակը իջնում է մինչև ներքև։ Բայց կարող եմ հիասթափեցնել այդ իմաստով վարչապետին, որ ինչ որ միտեղ խցանվում է դա։ Այսինքն ինքը չի ազդում մինչև ներքև, այսինքն միջին շրջանում, միջին մակարդակում դեռևս կոռուպցիոն ռիսկերը անընդհատ կան եւ հետևում են եւ այս պահին էլ գործում են։ Հիմա վարչապետը կարող է հուսալ, որ մի պահից սկսած այլևս այս կոռուպցիոն ռիսկերը պետք է կանգնեն։ Այսինքն եթե տրամաբանությունը հետևյալ, դա Սինգապուրյան տրամաբանությունը, Սինգապուրի վարչապետն ասում է, եթե մենք առաջին 5 բարձրաստիճան պաշտոնյան այլևս կոռուպցիայով չի զբաղվում, երկրում չի կարող կոռուպցիա լինել։ Բայց մեր պայմաններում, այսինքն Սինգապուրը չուներ կոռուպցիոն պատմություն, մենք ժառանգել ենք կոռուպցիոն իրավիճակ, կոռուպցիոն կառուցվածք, եւ հույս ունենալ, որ եթե վերևի դար պայմանական եմ ասում 5 բար, մենք մեր դեպքում ասենք 1 պաշտոնյան որոշել է, որ ազդիվ պիտի մնա, դա չի նշանակում, որ օրինակ թե որևէ վարչության պետ ինքը այդ հանձնառությունը ունի։ Եվ ժողովուրդը իրապես դժգոհ է, որ դեռևս առնվազն կոռուպցիոն սպասումներ կան։ Այսինքն այն գործերը, որոնք նախկինում վճարել են, որպեսզի այդ գործարքը կամ այդ թուղթը ստորագրի կամ շինթուրթությունը տրվի, այսօր դա չեն անում, սպասումով, որ կարող է հնարավորություն լինի կարողանալ էլի կոռուպցիոն մեխանիզմը աշխատացնել։ Եվ խնդիրը չի լուծվում, քաղաքացին, որը դիմել է, տնտեսվարող, որը դիմել է, դժգոհ է, բայց այդ պաշտոնյան պատրաստ չի, որպեսի առանց լրացուցիչ եկամտի, բաց իր աշխատավարձը, առանց ակնկալիքի պատրաստ չի ընթացք տալու, որոշում ընդունելու կամ ստորագրելու այդ փաստաթուղթը։ Արդյունքում աշխատանքը դադարում է, դանդաղում է, կանգնում է, եւ վարչապետի սպասումները կարող են այստեղ խցանվել, որովհետև ինքը հույս ուներ, թե պիտի դա հաստի մինչև ներքև, բայց դեռևս չի ազդում մինչև ներքև։ Կան մեխանիզմներ, պետք է այդ մեխանիզմներով անդադար աշխատեն։ Այս իմաստով նա կարող էր Վրաստանում, այո, հույս հայտնել, որ դրական սպասումներ կան տնտեսական բումի, բայց մի բան է դրական սպասումը, մի բան է ամենօրյա կյանքը, երբ որ այդ բարձր պետը ունի ռեսուրս սպասելու, այսինքն ինքը տեղը չի զիջելու Պողոսին, Պետրոսին, ինքը պահելու է այդ տեղը հույս ունենալ, որ մի օր աշխատելու է այս մեխանիզմը։ Հիմա ով ում կհաղթի, սա ժամանակը ցույց կտա։ Կարող է իշխանություն ունենալ այնքան համբերատարություն եւ այնքան գիտելիքներ, որ կարողանա գտնել լավագույն ճանապարհը հարթելու, իջեցնելու մինչև ներքև։ Եվ այդտեղ էս ներառականությունն է, տեսչական ներառականությունը բացարձակ բարձ ցուցանիշ է։ Աշխարհը ընդունել է, որ ջինի գործակիցն է, որը հստակ պայմանավորված է որևէ երկրի ներառականությունը։ Այսինքն, եթե մենք միջին վիճակագրական տվյալներ նայենք, եթե 76% աճել է պետության տնտեսությունը, պիտի 76% աճած լինի ձեզանից, մեզանից յուրաքանչյուրի տնտեսությունը։ Մեր տան պայմանները, այսինքն մեր ընտանիքի անդամները, ովքեր աշխատում են կամ նպաստ են ստանում կամ թոշակ են ստանում, եթե մենք շատ պարզ նայենք, պետք է 76%-ով էլ մեր մոտ աճած լինի, արդյոք աճել է թե ոչ, սա է ներառականությունը։ Իսկ կարող է դա աճել թե ոչ, իհարկե կարող է, եթե քաղաքացիների մոտ առաջացել է հիասթափություն, որ ամենաքիչ 1%-ը այն քաղաքացիները, որոնք իհարկե
որոշակի բարձր իրավագիտակցություն են եւ պատրաստ են հասկանում են նաեւ որ տնտեսությունը այս պահին ես կարող եմ անունը դնել որոշակի խցանումների համակարգում է կարող են մտածել որ շուտով կհասնի նաեւ դրա բայց քաղաքացիներ կան որոնք գիտեք խնդիրներ շատ մեծ ունեն եւ այսօր ասենք վարկային ծանրագույն վիճակում են այդ քաղաքացի սպասման ռեսուրս չունի ու այսօր այլևս դժգոհություն է այդ ու հույս ուներ թե շատ արագ պիտի բարելավի իր վիճակը չի ստացվում դա այստեղ կառավարության եւ ընդդիմության իշխանության եւ ընդդիմության հենց հակամարտությունն է բնականաբար ընդդիմությունը ցանկանում է քաղաքացուն բերել մի դաշտ որ պահանջի այն ինչ որ խոստացել են քեզ իշխանությունը փորձում է հերվածնել ժամանակը մենք ընդդիմությունը մոտարկում է կառավարությունը հերվածնում է ժամանակը որ սպասում է երկարին որպեսզի կարողանա հասնել ճեղքել այս դիմադրությունը խնդիրներ են որոնք այս պահին ուղեկցում են մեր տնտեսության մեր յուրաքանչյուրի կյանքին